Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Կանչելա օկնություն, որ արի խմածա ինձ ծեծումա։ Համուսինս էլ է հետևիցս բարձրացել։ Պատարակաղով չանգրել աչքի տակ, հարվածումա նրա գլխին։ Ձեր ամուսինը քանի դատվածություն ունի։ Երրորդ դատվածությունն է։ Վիճել են, կնոջը հարվածել է, ցնցումա ստացել, ինչ չգիտեմ։ Մի հատ ինչ որ ավայայա եղել մարտակցել մեքենայի տակ, սա երրորդ դատվածությունը չի, արդեն 6-րդը։ Տարել է լոգարան եւ մատնացույց անելով ժավելի տարան, ծաղրանքի ենթարկելով պահանջել է ժավել խմել եւ մեռնել։ Ինձ հանգիստ չի տալիս ինքը ընդհանրապես։ Այսքան էս ամեն ինչ դժողքի միջով անցել եմ մենակ իմ երեխաների խաթը։ Անձնական խառնաշփոթ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։